Աբուշի մեգը բիդելաս, եթե չհասկնաս, որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի Լույս։ Փարի Լույս, սեներ երեք ուղի եթեր չկարողացանել, քանի որ երեք քնությամբ օրն է նորեն այդ հիվանդությանս համար և ուրախ լուր, մաքուր ելավ և հաջորդը երեք ամիս հետո նորեն բիրի նայինք, ուրեմն աչքերնիտ լույս։ Իսկ այսօր, քանի որ ապրիլի 24-ին ամիջապես երկու օր հետո է, եկեք վերլուծենք մեր ուրախ լուրերը, քանի հայերը դխուլ լուրեր գսիրեն, բայց հոս ուրախություն գա, քանի որ հայ ժողովուրդը միասնապար հավաքվեցավ Լոս Անջելեսի մեջ և ոգեգոչում գա դարեց, այսպես պիտի անդրադառնա բոլոր հայկական թերթերը, բայց խորքի մեջը հայ ժողովուրդը բաժնված Լոս Անջելեսի մեջ, նայեցեք աշխարհի մնացած բոլոր շրջաններում մեջը, ուր որ էին է, հայերը միասին կատարեցին ապրիլի 24-ի ոգեգոչումը։ Իսկ Լոս Անջելեսի մեջ անցյալում հնչակ տաշնակ իրարութեմ չէին մասնակցեր, հիմա անոնք իրարութ կմասնակցին, հանգարձակի միասյալ հայ երդասարդներ ունենք, որ չեն մասնակցիր։ Եվ հետաքրական այն է, որ մրցումի մեջ են, թե ով ավելի շատ մարդ հավաքեցին։ Այսօրվա իմ նյութս պարզապես բազմության անցնելու այդ իրավիճակն է, որ ապրիլ 24-ը Լոս Անջելեսի մեջ ամոթ օր մներ հայ ասկին համար։ Առավոտյան ժամը 10-ին միացյալ հայ երդասարդներ, հայաստանցիները ամեն միասին, որ խոս չունեին դեղ մարնելու, հիմա գա մի քանի մարդիկ կան, որ գուզեն երևնալ, երևցան։ Եվ բար ժողովուրդը հետևեցավ, քանի գարձելով, որ անցյալ տարվա նույն իրավիճակն էր։ Հետո ժամը 1-ին այլ միջավայրի մեջ, այս պարակային Թուրքիո տեսպանատան առջևը հայերը նորեն հավաքվեցան այդտեղ և Թալաթին սպաննեցին, համերկային իրավիճակ, երկու դեղնա համերկային իրավիճակ կար և երկու դեղնա ղեկավարություն խոս տվավ հայ ասկին։ Գիտեք ուրախարի լուրը ուր է։ Է Աբուշի մեկը պիտի լաս, որ 30 տարի նույն բանը գրկնես ասկին գլխին վրան։ Սիրելի, ցանցրացանք, ցանցրացանք նույն բանը գրկնելու, լսելու, ըլլա միացյալ հայ երդասարդներու կողմեն կամ ըլլա մնացած 40-50 գազմագերբություններու կողմը։ Մինչև երբ այս մրցակցություն և դքիդություն։ Նայեցեք, ես վերջիվերջո այս քաոթի մեջը գբատկանիմ մի գուսակցության, որ մասնագից էր այդտեղ, բայց իմ ազատական մտածելակերպը ոչ մեկ ձևով չի խանգարել, որ քննադատեմ այս ինչ որ գայացավ։ Այո, հավաքվեցակ ամենով, երկու դեղև նա երկահանտես երկան, թե ոգեգոչման ծերնարգ էր։ Եվ ուշացություն հրացեք, որ շապատորը Մոնտեբելլո հուշարձանին առջև շատ ավելի քիչ քանակով մարդիկ հավաքված էին և լուրջ ոգեգոչման ծերնակ մգադարվեցավ։ Իսկ հաջորդ օրը լա Հոլիվուդի մեջ և լա թերկարան եսային առջևը մաքուր հայերով ասեմ, մասսայական, masses հավաքվեցան, քանի որ մեր ասկը այդ հասարակ բաներ ավելի շատ կսիրե։ Եվ ինչ կատարեցինք, նգար մը գա Facebook-ին վրան, Ադամ Շիֆը նգար, հետաքրական շարժանգար մն է, որ Ադամ Շիֆը հայերենով հայ ժողովրդին հետ կխոսի, 4 նախատասություն, ամեն անգամ որ մեկ նախատասությունը կվերջանա, ոչխարները գծապարեն։ Եվ եթե մտիկ ունես առանց նկարում նայելու, կարծես որ ինքը գսե, այսօր մենք հավաքված ենք այստեղ, ժողովրդին ծապարությունը գլմանի ոչխարներու ցանին, իրականչուր նախարարության հետո։ Եվ ինչ եղավ, ոչ մի դարբերություն։ Իսկ թերկական իմ ասային առջևը
Նորեն Թալատ Փաշային սպանեցինք 101 տարի հետո, ավելի շատ 100 տարի հետո, ասենք, քանի որ մարդուն ավելի ուշ սպանեցին։ Եվ հետո Սեներ փոփոխություն պետք է լայս փոլոր մտածելակերպի մեջ։ Եթե մենք կուզենք հարաճ դիմել, Սիսովում դաունը երկմունի, սիգարո է անունը։ Կացեք մտի գրեք։ Եվ այդ երկի մեջ գսե իմ անդամը քո անդամետ ավելի մեծ է։ Եվ այդ պատահեցավ։ Մարդիկ հբարդությամբ ամեն դեղ նկարներ կներկայացնեն, որ նայցեք, մեզի աշտապ մարդիկ հավաքվեցան, մեզի աշտապ մարդիկ հավաքվեցան, չէ, մեզի աշտապ հավաքվեցան։ Սեներ, աշխարի վրա ամեն ինչին գտնակ անհամացայնը լալ հայկական, վեճվեճո մեկ Արարատ երկու կակադով, մեկ եգեղեցի, երկու գաթոյեգոսով, մեկ լեզու, երկու ուակրությամբ, անհայտ լեզու, նորեն դարօրինակ ուակրությամբ, բայց ցեղասպանության ժամանակ չի կարելի։ Չի կարելի։ Եվ հետաքրականը գիտեք ուր է, չէ՞, երկու գոմերն ա մեծ գումարներ ծախսեցին։ Նվազագույնը Միացյալ Հայերի դասարանները հայտարարեցին, որ 150 000 դոլար հավաքեցին ծույցին համար։ Շագերդված։ Օրինակ անենք, որ 100 000 ծախսվեցավ այդտեղ, կամ 150-ը չհավաքվեցավ, 100 հավաքվեցավ, բավական ծախսալից է, չէ՞, ճանապարհ փակել, փեմ տնել, եւ նորություն գա հիմա, փեմին յեդևը, քանի որ ցեղասպանության ժամանակ, եւ որ հայերում գմորթեին, լուսանկարներ այդ ժամանակ կնկարեին եւ կմեծնեին։ Հիմա օրինակա համար անորգեցած գխոսի որ յեդևը մենց բաստարմը գա, վեցեն 10,000 դոլար գավ ժայդ օրական վարձ կադոր, որ եդևը դունես, որ մենց սիվոր մարդիկ հերու են քեզի դեսնեն, հերու, շատ հերու, գրնակ հերադեսիլի մեջնայիլ և դեսնել, ծախսեր են, չէ։ Եգեք պարզապես թիմը դալու համար, ասենք, որ Լոս Անջելեսի մեջ ապրիլի 24-ին, այս երկու ցույցերու ընթացքին, նվազագույնը 100,000 դոլար ծախսվեցավ երկու գողմեն, որ շատ հանգիստ կարող էր մեկ տեղ անել թրկական թեսպանատան առջևը և 50,000 ծախսելու են, այն գեսը։ Հիմա թիվերում մի ասեք, որ սխալ թիվը սիրում, մենք ավելի ծախսեցինք, ավելի էշություն այն ադեն։ Այդ տրամը գրնայիք Արցախ կրգել, գրիվ գա, երեք գիշեր նորեն հարցագեր են։ Այն ներողություն, մենք իբր ժողովուրդ, ասենք, անցողական վիճակ ունենք։ Սուրյայի օկնության տրամ գար, տրամ հավաքեցեք Սուրյայի համար, Սուրյայի համար։ Հանգարձակի Արցախի պատերազմը սկսավ, մորցանք Սարֆի գոյությունը եւ եկանք Արֆի գոյությունը, Արցախի Armenian Relief Fund-ը։ Իմիջայլոց անցաշապատ Սուրյո հալավի մեջ նորեն հայերու շրջանները գրագած են, սպաննված են մարդիկ, ռումբեր բայտած են եւ այլն։ Բայց կմորցվի, քանի որ նորա ծեվությունը մոդան հիմակ Արցախն էր։ Հետո հանգարձակի ապրիլի 24-ը գավ, որ արդեն մենք հայերս երկար ժամանակ կսպասենք, 12 ամիս կսպասենք, որ այդ մեկ օրը կա, երբ բավական գումար ծախսենք տրոշակներու, ինքնաշարժներու վրա զետեղված հբարդության։ Իմիջայլ ցեզի ասեմ, Հայաստանի ազգային ֆուտբոլի ֆեդերացիան մայիս ամսի վեճառության ոսե, տրոշակները մի հանեք, բահեցեք, քանի այն ժամանակ իսկապես կարիք ունեք։ Տարօրինակ ասք ենք, չէ՞։ Ծախս, հետո ապրիլի 24-ին պետք է անպայման գնանք, բորանք կանչենք, խոսենք, եւ հետո, քանի որ նայեցեք հիմա այս օրինակ կունամ, որ ցեզի գիտեք, չէ՞, այս տարի ինձի արի չդվին, որ ես ելեմ ապրիլի 24-ին խոսիմ այդ ժողովրդին առջև, ուրեմն քալ դարի 102-րդ ամյակին ես զադեմ ցույցիդ կդարեմ, եթե գնամ մարտի հավաքել։ Հա, բայց ես անգերձ եմ, չեմ գնամ մարդ հավաքել, պետք է խապեմ հայերուն, խապես նե ոչխարի նման իդեվետ կուկան ամենը։ Իսկ հիմա նայցեք, վերջացավ, ապրիլի 24-ը վերջացավ, հաջորդը արդեն Արցախի գրիվները գսկսի, ետ նորեն դրամահավաք Արցախի համար, եւ այդ զինվորներուն, որ մերան, մենք իրենց պետք է հասնենք։ Երբեք չեք հարցակննել, որ ինչ տեսակի մուրացկան ասկ ենք մենք, որ այս վիճակի ենք հասած, որ
Վաղը նորեն բادرած պիտի լա 3 հայ ռոկի պիտի մեղնի այն ժամ նորեն տրամի տավակենք որ երբտանք օկտագարը լանք իսկ ո՞ւմ եկի չի արցնել որ այդ տրամները որ կողծվեցան բետագան կանցնագեն մարդական արևդուրի այդ կորձիկները առնելու եւ կորձացրելու համար ինչ եղավ այժմ ցեզի արիթի պիտի դրվի որ զանգարեք եւ սկսենք խոսիլ եղավ սեներ ուրեմն Եվ խնդրեմ, խնդրեմ, այդ մանավան դադիկներ կան, գիներ կան, հայտնի է, որ գյանքերնի մեջ մեկ անգամ չեն հանգստացած, գտշղայնանան հոսկը զանգեն և թան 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 թան, ինչ պորիգը սլավ է, մեջը մտավ ասենք ամեն նայեցաված ալիքիս մեջ, ամեն ինչը մաքուր է, կաղցերը չի գա, խնդրեմ, ձեր աբուշ հարցերը մին դրամատրեցեք, մարդկային կետնի վրա հայոց բամության մեջ, արդի բամության, բայց պիտի չի կրվի, քանի որ մենք հետաքրքրված չենք սրանով, երկու ցույց եղավ ապրիլ 24-ին, Միացյալ Հայեր դասատները իմ գարձիկով սխալ էին, իսկ Միսկոմը 3, 4, 5, 10, 15 կազմակերպություն շիտակ էին, որ թրկական հիմնադրամի առջև է կատարեն, քանի Հոլիվուդի մեջ հավաքվելս ինչ օգուտ ունի, և աչափ գումար ծախսեցիր, և աչափ երդասարտություն խապեցիր, ինչ արժեք ունի, անստին առաջ, Pari Luis. Pari Luis? Pari Luis, Pari Luis. Ձեր գարձիկը. Սիրելիս, եթե մինչեր մակ չեք գիտեր հերախոսի հետ խոսելու, խնդրեմ, սորվեցեք հետ ու զանգարեցեք. Pari Luis. Pari Luis? Բարի լույս Այո բարեցես Խնդրեմ ձեր գավձիկը Համաձայն եմ ձեր այդ մտմտքերին խոսքերին շատ ջղայն եմ ես երկու օրվա ընթացքում այդ կատարած երկու ցույցերի համար շատ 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 վատ տպավորություն ու տեսարան այդ մրցությունը որ կատարվեց Այո 24-ի ոգեկոչման ժամանակ, շնորհակալություն։ Գիտեք ինչ է, հիմա Հայաստան արցախի պատերազմի համար մի 40 հոգի ոտքի ելազե տրամ գա ավակ է, մրցակցություն մգա, իմ ջիվերուս է ադի գա, բայց ապրիլ 24-ին չի կարելի մրցակցությունը լալ, նայցեք ես ցույցերու չեմ մասնակցեր, բայց այդ թարցնել խաղալիք և երկուկի պաժնվիլ, ոչ է մենք պաժնված չեինք, ամոտ է ձեզի, խորենացին չէ ասիկա, որ գատոյգոսը իրեն ասել, որ բատմությունը այսպես կրե և այդպես պետք է կրե, մեր աչքին առջևը դեսանք, ժամը դասին արավոդյան Հոլիվուդի մեջ ցույց և ժողովուրդը ցույց գսիրե քալել չէ, ելած էին քալելու, և հետո այդտեղ պիտի հայտարարեն, մենք երդասարտներս աշչապ մարդ հավաքեցինք, Հետո ժամանակին մի ուրիս ցույց մենք կազմակերպություններս աշչապ մարդ հավաքեցինք։ Բարի լույս։ Բարի լույս, բարի լույս։ Ձեր գավձիկը։ Լսում եք ինձ։ Ես ձեզ շատ լավ եմ լսում, ձեր գավձիկը։ Շատ լավ։ Ուրեմն դուք մեր հայազգին ասում եք, որ շատ ողորմելի կամ ինչ, որ դուք ինչ է, դուք հայ չեք, ես չեմ կարում ձեզի հատ։ Ես քո ցավը տանեմ, ես հայ չեմ, ես հայ եմ աշխարին, իսկ դուք մնացեք ձեր ողորմելի իրավիճակի մեջը։ Խնդրում եմ 30 տարի անցավ, գպավեցեր էշ հարցները, դու հայ չես, ես հայ չեմ, ես հայ եմ աշխարին, եթե աճաբա հասկնակ, արդեն ձեր ողորմելի իրավիճակից դուրս կելեք։ Սեներ, ճշմարտություն են երբեք մի վախնակ, ու թուրքերը մեզի գնային, թուրքերը մեզ մեզ շատ ավելի պաներ գիտեն մեր էշությունների մասին, այսօրով, թե գուզ իրենք էշ ասկեն։ Չեք զանգում, մի զանգեք, հիմա կնորենքը զանգեք, ու լիկը զանգ կա եղեր, չեք սերգոր ինձի, աստված բացադրե ինձի։ Այո, Ստեպանն է խոսում, ձեր գարձիկը։ Հերադեսիլին ծայնի իչեցրեք, ձեր գարձիկը։ Բարի երեկը Ստեպան։ Բարի լույս։
ես ուզում եի ասել, որ այսօրվա իրականությունը այն է, որ մոտավորապես երկրորդ ցեղասպանություն է սպասում կամ լինում։ Այս ժողովուրդ այդքան փող անտեղի վատնելու փոխարեն թող բանակը այսօր ասի, ամեն մի լոման, ամեն մի սենթը թող օգտագործի Հայաստանի բանակը հզորացնելու համար։ Բայց գիտեք, ուրիշ հիմարություն մը գա այդտեղ։ Աշխարի բոլոր հայերը Տրամ որ հավաքեն, գնալալ որ 20 միլիոն դոլար հավաքեն։ Բայց այսօր Հայաստանի բեդագանությունը միլիոնավոր դոլարներ ունի, որ փանակը ուժեղացնի։ Այսին մեր 20 միլիոնը աշխարհի հայերուն, ոչ թե միայն դեղլայն, աշխարհը 20 միլիոնը գնա 10 հատ ընդանոդ արնել։ Բայց հոտ բեդագան բյուջե գա Եվ Տրամ գաձե որ ծախսվի ադոն գառնեն կամ նվազագույնը արտիական միջոցով զինվորի պաշտպանության իրեր առնվի։ Սա այս հարցը նայեցեք, ես միջեմ մակ երբեք չեմ վրթոված։ Ասում եմ Հայաստանի մեջ ինչ որ անում են, բայց եթե որ փանագին գահասնի, արդեն ամենամեծ մեղքը կործածի ով որա Տրամները կործածի այդտեղ։ Փացահայտ է, չէ՞։ Շարունակություն։ Ուրեմն Պետրոջան, այո, ժողովուրդը պարզ գիտի, որ իր հավաքած, իր օգնած գումարի 90%-ը արդեն գնում է ղեկավարության, այդ 10%-ի հյուսնա, որ ժողովրդի նպատակներին ծառայի, այդ 10%-ի հույսով, որ ժողովուրդը 100 դոլար երբ որ նվիրում, ա գիտի, որ դրա 50%-ը գոնե ղեկավարության գրպանն ա գնում։ Միշտ այդպես չէ, սիրելիս։ Չէ, նայեցեք, միշտ այդպես չէ։ Շիդակ միջոցներ կան, շիդակ կազմակերպություններ կան, բայց եւ որ մեր ասկը, քանի որ ազատ է եւ դքեդ է, ուրեմն տշպաղտության մեջ է, հանգարձակ, նայեցեք, եթե հիմա ես հայտարարեմ, Ստեփան Պարտամյանը Տրամ գավաքի Հայաստանի զինվորների համար։ Գիտեք ոչ ապ Տրամ գնամ հավաքել։ Բայց ես այդ բարդականությունը ես իմ վրա պետք չի առնեմ։ Այլ միջոցները կան։ Եվ որ Արցախի կառավարությունը հստակ հաղորդակցություն կգրկե, գսե այս պաշտպանության նախարարության հաշիվն է։ Տրամները հոտ դվեք, բայց վստահություն չի գա, չէ՞։ Բայց ասպարակային Արցախի պաշտպանության նախարարությունն է։ Ինչ որ անցնին առաջ։ Մի հատ։ Այո։ Լսում եմ։ Խորհուրդ եմ ազգին, չգիտեմ ճիշտ է թե ոչ, երկու տարի, ամսի 24-ին, ապրիլ 24-ին, բոլոր հայկական բիզնեսները Լոս Անջելեսի մեջ, անկախ մեծ եւ փոքր լինելուց, ինչու՞ չէ, թող աշխատեն, եւ ամեն բիզնես այդ օրվա եկամուտի միայն 25%-ը նվերի մեջ հայազգի բանակի սիրելիս զորացմանը։ Հայագապ կապար է, 10 տարի է, ասում եմ, բայց եթե այդպես լա Ցույցերուն օ բիդերտա որ մեգը միսինեսը որ իմ անտամս քո անտամետ ավելի մեծ է։ Ցույցերը ոչ կարևոր չի։ 30 տարիա ցույցերը լինում են ու ոչ մի հասույթի չի հասնում։ Եա, շատ շնորհակալություն, ուրիշներուն արի տանք։ Շնորհակալություն։ Փարի Լուիս, Փարի Լուիս։ Փարի Լուիս Սերգարդիկը։ Սերգարդիկը։ Փարի Լուիս։ Սերգարդիկը Սերգարդիկը Գարդիկ չունեք Փարի Լուիս Բարևձեզ Ես մասնակցել եմ ցույցին ու ասեմ դες մեծ տպավորություն է իմ համար որ ժողովրդին առել են փողոցների մեջ պատտածվում էին կարծես մտածված մեր ուժասպար էին անում Բարսես։ Հետաքրագան է։ Իմ կարծիքը ճիշտ որ ժողովրդին ճիշտ հալածում էին փողոցից փողոց։ Հա, ուզում էին ցեզի 101 տարի առաջ Դերզորի ճանապարհին ինչ եղածև նադիգա ապրեք։ Եղավ, շնորհակալություն։ Սենյեր Աստված ներսեն ինձ եսա, որ պետք է արևելական ծառայությունները յոթան։ Գիտեք, այս ծրագրին ծածկին շատ արևելական ծառայություններ չի գա, քանի ավելի կարևոր իր հետ խոսենք։ Հենց մեկ մեուգես ռոբեին յետ կվերաթանանք եւ կշարունակենք մեր այսօրվա Փարի Լուիսը։ Have you protected him? Have you protected her?
looks safe. Don't leave him hanging. Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parsegian Law Group. We are here to help. Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին և ընթրիքին։ Անմահական ուտեստներ, անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lounge. Սենյեր վերջին ծանոցումը, որ դեսակ, Հայկական Բարեգործական Ընտանմիությունը իր 110-րդ ամյակն է տոնում Լոս Անջելեսի մեջ, մայիսի 1-ը, այս կիրագի, ու դեղ հիմնական փանախոսը բարոն Ռուբեն Վարդանյանն է, անոր դեսակ Արորա Զրակիրը և Ջորջ Քլունին, ամեն մարդ պետք է ադիկա իմանա, Ջորջ Քլունին, որ այդ 1 միլիոն դոլարը նվիրեցին այդ երկրակունթի վրա մարդը սիրական գազմագերություն։ Այս կիրագի ամսուն մեկին դաունթաունի մեջ ծանոցումը, որ դեսակ, ներգաբիտ գտնվի ինքը։ Ետ վերաթարնամ ցեզի, բայց նախ կանադիգա, նորեն մեկ անգամ ևս հիշեցնեմ, այդ բոլոր մարդիկ, որ ձեր ինքնաշարժներում վրան երակույն տրոշակներ տրած էիք, և շատեր զայրահեղ ճապանիշներով հադուկ ապսպրած էին, բաներ փակցուցած էին, ուրեմն սերներ, աստե բարձրապես ասեմ, որ մի քանթեք, քանի Հայաստանի ոտնակնտագի հավաքականը, մակուր այրենով ֆուտբոլի ֆեդերացիան, ասեներ, նայցեք, Գուատեմալային տեմբիտ խաղա մայիսի 28-ին, իսկ Էլ Սալվադորին տեմբիտ խաղա հունիսի 1-ին, և այդ ժամանակ է, որ պետք է իսկապես տրոշակներով բդդեք, և ոչ թե ապրիլի 24-ին։ Ասեներ, դարիներ առաջ ցեզի ասած եմ, երևակայեցեք, եթե ասում են 60,000 հոգի կար, նվազակույնը 50,000 տրոշակ կար։ Երևակայեցեք, եթե 50,000 ամերիկյան տրոշակով ցույցն էիք, մարդիկ կասեին, ամերիկացիները բանչում են հայերի հողերը։ Բայց այսպես, ինչպես որ գիտեք, ամեն դեսակ անվանագոչում է կստացել, և վերջինը այսօր, որ 7-րդ ալիքի հաղորդավարը չէ, այլ պարզապես նկարահանումի մարդը, որ վճարված է, որ երթա նկարահանե, հայերուն անվանագոչումներ կատարած է, և այդ մարդուն կորձեն հանեցին։ Եվ այդպեսով շատ կա, ասպարակայն մի անտի նկարահանված փաստը կա, որ այդպես է արտահայտվել մարդը։ Ուրեմն, խելքի աշեցեք, ազատությունը և հարստությունը դկետ մարդու համար թշպախտություն է, սիրելիներ, իսկ ազատությունը և հարստությունը գրթված մարդու համար բարքև է։ Թշպախտապար հայերը աչամա գրթված չեն։ Փարի Լույս, ձեր կարծիքը։ Իմ կարծիքը։ Այո, ձեր կարծիքը։ Ես լավ եմ, ձեր կարծիքը, խնդրեմ։ First of all, I wanted to say that I'm glad to hear that you're doing well health-wise. Thank you. Շնորհակալություն։ Եվ ֆրանսերենով ասեմ, merci. You are welcome. I did not know that there were two organizations. Yep. And there were two organizations doing the march. Actually. Well, one was march, one was rally. And so interestingly, after the march, people came back to Glendale and they were cruising on Glen Oaks Boulevard and nobody, I mean, less people went to the rally. Oh, now they're going to be so happy, the young Armenians. Oh, Stepan said there were more people at the march than the rally, because it's a fight between whose is more, bigger than the other one. That is just terrible. I just cannot imagine people using
April the 24th to compete with one another. That's just the Armenian way. That's all I can say. Unfortunately. But see, if we don't talk about it, nobody's going to realize it, and nobody's going to make an effort to at least tell some of the leaders of the young and the old that amote. Shagachun. Shagachun. I was going to say God bless you, but that's... There is no God. And you know what? There is no God. Have you noticed that all the people who are blessed by God, they're so stupid that they have the two marches. I don't have a God, and I am much wiser because I utilize my brain, and I don't put a hope on God to lead me to the light, because I know where Pari Luis is at. Shagachun. Եթե երևակայեցեք հաջողություն, առողջություն, տեսակ ինչ քերեցիկ բարեր են հայկական, աչ ուղություն, գիտեք որ ես ձեզ ինչ կսեմ, խելացիները աչ կողմն են, իսկ աբուշները ցախ կողմն են, հաջողություն եւ ցախ ուղություն, ցախողություն, հայերեն լեզուն, որ ինքնին քիդություն է, եւ այսօր հայերն են բաճարը, որ ինտոնացիաներով եւ ադապտացիաներով ոչ թե թուրքը մեզ իդ վերացնե, այլ հայերս մենք մեզ իդ վերադարձնենք։ Եվ նայեցեք ինչ ժպիտ եկավ իմ երեսիս, քանի որ ճշպախտությունը բադահած աբուշների համար ինձ ուրախություն կբարձրանի։ Օ՜, Ստեփան, այդպես բաներ ասավ։ Ձեր գարձիկը։ Բարև ձեզ։ Ոնց եք, լավ եք։ Ես լավ եմ, դու լավ ես։ Ձեր առողջությունը լավ է։ Շատ լավ է առողջությունը, քո առողջությունը ինչպես է։ Լավ է, շնորհակալություն, ուրեմն ձեզի մեկ հարց ունեմ։ Այո։ Կարելի է։ Իհարկե կարելի է։ Ինձի շատ մեկ հարց է տանջում, դուք որ գնացել եք Հայաստան, ահա, 2 տարի առաջ, եթե չեմ սխալվում, մեկ թե 2 տարի առաջ գնացել եք Հայաստան։ 2011 թվական 5 տարի առաջ։ Օ, կներեք, 5 տարի առաջ։ Իսկ մի հատ շատ էլի իմ համար շատ մեծ հարց է, էլի դուք որ գնացել եք Հայաստան, ինչու եք ձեր մուրուկը թրաշել, որ գնացել Հայաստան։ Սիրելիս, իմ մորուկս չէի ազիլած, չէի թրաշած, Հայաստանի մեջ հերուստալիքի մեջ նա մեկ ամիս ծրակիր վարեցի աս մորուկով, տեսակ առասպելներ է կստեղծում, նրա համար անչադեցի, մորուկս ես վախենում էի հայաստանցիներից Հայաստանի մեջ, եւ որ ճշմարտությունը խոսիս, մեգեմը չես վախնար, բայց եթե այս մեր ազգի մեծամասնության նման խապեպա մարդի գրլակ, այն ժամանակ կփոխիք, ուրեմն այդ առասպելը թող քո առասպելը լինի։ Փարի Լուիս, մորուքիս մասին մի հարցնեք, այլ ծրագրիս նյութի մասին։ Փարի Լուիս, արի թե գործընծուց, գիտեք ինչու, քանի որ այդ խոսքերս, որ 3 րոպե առաջ էսի, որ նոր ինքը մտի կներ, ադոր գնայեր։ Սեյներ, եթե հարց ունեք, հերախոսը որ առնիք, եւ որ հազիվ իմ ցանը սսեք հերախոսի մեջը, վարյանական խոսեցեք։ Փարի Լուիս, Փարի Լուիս, մարդիկ շարքի գեցեր են, ինչու քեզի դարիտ տամ։ Փարի Լուիս, բարև, ինչպես եք։ Բարև ձեզ, լավ, շնորհակալություն։ Ձեր գարձիկը, հայերը միավորված էին այս ապրիլի 24-ին կամ ոչ։ Ես ապրիլի 24-ի համար ճիշտ ասած դրոշակները որտեղ տնգացնում էին ու մագնիտոֆոնները միացնում էին, մագնիտոֆոնները։ Այո։ Այդ պիտի անջատ են, այսօրը սուկ է, հարսանիք չի։ Դեսագետ է, ես ձեզի հետ համաձայն եմ, որ այդ շրայլությունը, որ համերկային իրավիճակի դարձվի, չեմ գիտեր, թերևս դքե ժողովրդի համար սա միակ միջոցն է, որ կարողանան արդահայտվեն։
Շնորհակալեմ։ Մի գուցե։ Այո։ Շնորհակալություն։ Օրինակի համար շատ հանգիստ նույն այդ ջանաբարը փագե, նույն այդ թուրքական հյուպատոսային ավճևը փագե եւ մշակույթը ներգայացուր։ Ոչ թե փողոքի ցույցարը եւ հայոյանքներով լի բաներ ասել, քանի այդ օդարը օդարը ասելով ամ որ հայերեն չգիտեր եւ գիտե որ հայերը հավաքված են եւ որ անգլերենով գահայոյեք եւ ասանք բաներ գսեք, ինչ պիտի են ասասքի մասին։ Օ՜, մենք առաջին քրիստոնյաներն եք պիտեք դուք, չէ՞, ահա վսիկ դուք ցեզի գխապեք։ Փարի լուիս։ Հալո։ Այո, Փարև։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Բան, լավ եք Ստեփան։ Մի հատ հարց ունեմ ձեզ։ Խնդրեմ։ Բարոն Ղարաբեդը ճանաչնա՞ս։ Ես որոն Ղարաբեդը։ Բարոն Ղարաբեդը ճանաչնա՞ս։ Գախումնի ով է, լեցուն Ղարոներ կճանաչնամ, Ղարաբեդներ կճանաչնամ։ Անիգայի շուն մեգնե։ Հետո այս բոլոր հարցի մեջը հայացքի մասին խոսինք, որ ցունքու մասից կխոսիս կար։ Ամաման ինքն էր, բարոն Ղարաբեդն էր, որ զանգ արեց, եւ հեսա որ էշում մեգան է։ Տեսակ սեներ, տեսակ սրանցնի տիպերը շատ են։ Փարի լուիս։ Փարի լուիս։ Փարի լուիս։ Ալո։ Այո։ Փարեվցես։ Փարեվցես, ծեր գարձիկը։ Այո, իմ գարձիկը կայանում է նրանում, որ այո հայացքը։ Ալո։ Լսում եմ ձեզ։ Իմ գարձիկը կայանում է նրանում, որ հայացքը շատ կազմակերպված է։ Եվ ինչպես։ Եվ ապրիլի 24-ին շատ համախմբված այդ ամեն ինչը անցկացվում է, որ դուք փնովում եք որ օ դրոշակներով։ Չէ, չէ, ներողություն, ներողություն։ Նախքան որ հոդ եւտակ։ Կարողանում հասկանալ, թե Սիրելիս, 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 նախքան որ հոդ եւտաս, երկու ցույց կար այս տարի։ Այստեղ ուրիշ ժամին հայերին եք փնովում։ Քանի տարեկան ես հոգիս։ Իմ տարիքը ինչ կարևոր է ձեր համար։ Քանի որ ուղեղիդ հետ համացան չէ քո հիմար ուղեղը, ինչ ասեմ։ Նույնիսկ այս է, երկու ցույց կար։ Երկու ցույց կար։ Գազմագերբված էր։ Ամեն մեկի իր ճաշակին գազմագերբած էր։ Այո, թրոշակներով քալեցիկ, դեմը բորացիկ։ 1915 never again, 1915 never again։ Էտուն գիտես որ 1915-ը 1000 անգամ եղած է այս ժողովրդի վրա, այդ օրվանը մինչև հիմա։ Ինչու պատրաստ չէինք Սովետական միությունեն մինչև ազերիներու արձակումները, մինչև Սուրյո մեջի հայկական քաղտոջախի կայտումը, Լիբանանի մեջի բադահազները եւ Իրաքի մեջի բադահազները, եկեբացիներ մի ներվիկ թուգա քեշ օրեր ունեցակ։ 1915 միշտ կլա, քանի որ մեր ազգը գազմագերբված ազգ չէ։ Իսկ հոնոման երեխաները ցայնից հայտնի է։ Վաղը եւ որ ցայնից քիչ մը ավելի գահաստանա, կանցրատարնաս եւ գսես, այդ մարդը ժամանակին ինձի այվանեց հիմար իրավունք ուներ։ Գիտեմ իմ մարդիկ կանած գոմնեստաս երեխային ինչպես վատփաները սավ, նա էր մեր աբական, եթե ասանք դքեդ երեխաներ մեր աբական բիդլան, այդ է իրավիճակ, որ այսօր միացյալ հայ եւ դասատները հիմար փորձեր կգադարեն, եւ նայեցեք ժողովուրդը միամիտ է, 150,000 դոլար ավակեցին էշուտյամը համար, եւ ինչ եղավ, անցյալ տարի 160,000 հոգի ունեիք, այս տարի 60,000, մեկտեղ միստեղը նկարներ միանցեցի սկուտանգոր որ չափ մարդ կար։ Եվ սրա մասին մեկը չուզեր անդրադառնալ եւ խոսիր, ինչու՞, ամոթե։ Ամոթը այդ անջաշակ ինքնաշարժներու վրա երակույներ դրած է։ Խնդրում եմ բահեցեք, նոր քիչած ցեզի ասեցի, մայիսի 28-ին Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան, Հայաստանի ոտնակնտագի ասկային խումբը պիտի խաղա Գյուատեմալային թեմ եւ Էլ Սալվադորին թեմը հունիսի 1-ին։ Այդ ժամանակ Լոս Անջելեսը դարձեցեք ձեր երակույն թրոշակներով։ Ես ա կմասնակցեմ ձեզ հետ։ Փարի լուիս, ծեր գարձիկը։
Բարի լույս, ձեր գարձիկը։ Ձեր գարձիկը։ Բարի լույս, Ստեփան, ինչպես ես։ Ես լավ եմ, դուք ինչպես եք։ Լավ, Ստեփան, ես պայքարի մեջ ամենակարևոր կետը, որ ես տեսա, թուրքական պարլամենտի մեջ, եթե չեմ սխալվում, անունը Կարոբալյան։ Այո, Բալյան չէ։ Գեղեցիկ, տեսակ երևի դուք եք։ Այո, այո։ Որ ցույց տվեց մեր Թուրքիայի պարլամենտի անդամների, գրողների նկարները, ասեց, ուր են այս մարդը, այս մարդկանց գերեզմանը ինչ եղավ։ Գերեզման էլ չունեն, որ այդանք ինքը ավելի գուզերս է, որ նույն ասկային ժողովի մեջ է, ուր ազատություն դրամատրված է, 101 տարի առաջ ասմարդորձը ազատություն խոստատված էր, և իրենք ասկային ժողովի անդամը լալով պաշտպանված պետք է լայն և պաշտպանված չէին։ Այո։ Փայան է, եթե չսխալիմ, ասկանու Փայան է և ոչ թե Բալյան։ Բալյան չէ, Փայան։ Չէ, Բալյան չէ, ներողություն, Բալյան չէ, Փայան է, P-A-Y-A-N, այո։ Բայց բրավո ինան, որ Թուրքիայի… Այս ասկային ժողովի մեջը ելավ խոսեցան մարդը, և ոչ թե Սանսետի, և Հոլիվուդի, և Հոբարտի, և Ուեստերնի անգյունը… Հա, ուզում ասեմ, որ այդ մի մարդու արած ավելի մեծ գործ էր, քան ամբողջ մենք ստեղ հազարավոր հայեր… 100% համաձայն եմ ձեզի հետ։ 100% համաձայն եմ ձեզի հետ։ Ես ձեզ հետ համաձայն եմ, որ շատ պայքարի մեջ մենք ունենք բավական սխալ կետեր։ Քանի որ նայեցեք, ես Երանի նկարը ձեզի ցույց տայի, բայց հաջորդ ծրակերում մեկում մեջը ցույց կտամ, թուրքական տրոշակը գիտեք ինչ է, չէ՞։ Այո։ Գարմիր է, և վրան լուսինը գա, գիսա լուսինը, և աստղը գա։ Եկեք գիսա լուսինը փոխարեցեք յեչ դարով, և աստղը փոխարինեցեք ս դարով, և գտարնա ես։ Հային եսը թրկական տրոշակին չափ վնաս է հային համար։ Ես։ Եվ որ Միացյալ Հայ երիտասարդները Հոլիվուդի մեջ ցույց կատարեցին, քանի որ այդ նույն վերջին 5 տարվա ղեկավարության եսն է, արդեն դարիքնին արին, բայց երիտասարդ կգոչվին, որ ես ելեմ և խոսիմ, և Թուրքիո մայրը լացուցի։ Հոս է թշպախտությունը մեր ասկին, թրկական տրոշակին գիսալուսինը և աստղը փոխարեք եսով, և արդեն գտեսնեք, որ հայի ինչպես կքանթրի։ Շնորհակալություն։ Ստեփան, այո, եթե վերցնենք այսպես, մեր քրիստոնյա աշխարհի սիմվոլը արևն է, լույսը, իսկ մուսուլմանական աշխարհի սիմվոլը գիշեր, խավարն է, լույսը եւ աստղը։ Քրիստոնյական արևը հետ կապ չունի, ներողություն, քրիստոնյան հավատքի մեջ նշանը արևը չէ, ոչ էլ լույսն է, Հիսուսին խաչն է։ Լույսը մեր խորհրդանշանն է, չէ։ Չէ, սիրելիս, չէ։ Արևը մեր խորհրդանշանն է։ Քրիստոնյության մեջ չէ, նախա քրիստոնյական նշանն է, ադիգա, նրա համար է, որ ես Փարի լույս կսեմ, նախա քրիստոնյական հայի լուսավորման և Փարի մտածելակերպի ցանկությունն է։ Գապչունի, Գապչունի, Հիսուսը լուսավոր չէր, Հիսուսը ավելի խավարիչ էր, ինչպես Քիրկորը… Հիսուսի մասին չեմ ուզում խոսամ, բայց մենք, երբ որ խորանները սարկում ենք հայկական եկեղեցու… Թեպի արևելք կնայի։ Միշտ դեպի արևելք է գնա։ Բացի Պասադինայի Սուրբ Կիրքոր լուսավորիչը, որ նույնիսկ կաթողիկոսը եկավ և իր ղեկավարած ատկազմակերպության օրենքը կանթեց և սա վնասչունի, հարավ թողնայի, մեր նոր գարուցածը, իսկ Վայնի վրա է եկեղեցին, ադիկա քննված եկեղեցի էր, այդ մեկնա արեմուտ կնայի։ Մեքսիկներից ագնված է դիր։ Այո, արեմուտ կնայի, բայց Կիրքոր լուսավորիչը, որ նոր գարուցեցին, դքիդության չապանիշ, ես որ հավատացյալ մարդ չեմ, ադիկա գիտեմ, բայց այդ օրվա ղեկավարությունը իրենց համար ավելի լավ է, որ հարավ նայի, բայց արևելք նայերու բաճարը հետանոսական մեհյանների հիմքի վրա շինված այդ չագերդված քրիստոնյա եկեղեցիներն են։ Այո, այո։ Շնորհակալություն։ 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 Բարի լույս։ Սեներ, արևելյան ծանոթություններ, որ մենք հետ կվերաթանում ենք, շարունակեմ այսօրվա ձեր գարձիկները լսել, բայց խնդրում եմ,
սկացումները հերու մնացեք եւ դրապանության մոտեցեք։ Մանավանդ եւ դասարտ խավը Փարի Լույս։ Travel Tech կներգայացնեք Cancun, Jamaica, Hawaii գամ Հայաստան դոմսեր, ընդանեգան, հարսանեգան բդույտներ, Եվրոպա, Եվրոպա, հուլիսի 9-ին, Լոնդոն, Փարիզ, Մոնտե Կարլո, Ռոմ, Ֆլորենս, Վենիս, Կանադա, Նյու Յորքով, Նիագարայով հուլիսի 28-ին, օգոստոս 9-ին, Իսպանիա եւ Հունաստան, նավային բդույտներ օգոստոս 27-ին, Ալասկա, սեպտեմբեր 25-ին, Վենքուվեր, Վիկտորիա, Thanksgiving Cruise, Panama, նոյեմբեր 5-ին, Brazil, Iguazu, Argentina. Վստահեցեք Travel Tech-ին, զանգեցեք միայն Travel Tech-ին. Գլենդելում 18-29 South Front Boulevard հասցեում իր դռներն է բացել 1001 Nights ռեստորանը։ Անմահական խորտիկներ, հուկայի ամենատարբեր բույրերի ընտրանի և իհարկե կենթանի երաժշտություն։ Անզուգական Rania Belly Dancer, միջազգային կատարումներ Լուվա Ռուժանի կողմից, հայկական և արաբական երգեր այլ ճանաչված հյուր երգիչ երգչուհիների կատարմամբ։ Ավելատեղեկությունների համար զանգահարեք 812-552-1001։ Միջին արևելյան վայելքների հեքիաթային աշխարհ։ Ժիշկ Չոբանյանը հանդիսանում է մոտ 30 տարվա փորձառության ստատիկ եւ վերականգնողական պլաստիկ վիրաբուժության տարածաշրջանի լավագույններից մեկը։ Բարձր որակավորում ստացած աշխատակազմը կօգնի ձեզ իրականացնել պլաստիկ վիրաբուժական միջամտություն, ինչպիսիք են. քիթկոկորթի, կրծքի վիրահատություն, էսլիթ, լիպոսակցիա, ներարկային, ինչպես նաեւ մաշկի խնամք, նորագույն տեխնոլոգիաներով։ Լավագույն պլաստիկ վիրաբուժության արդյունք ստանալու համար զանգահարեք 818-240-1820. Մոտ իվենտը ներկայացնում է Արաբո Իսպիրյան, առաջին մենահամերգը Միացյալ Նահանգներում։ Մայիսի 1-ին, երեկոյան ժամը 7-ին, Club Nokia։ Նոր ոճ, նոր ձայն, նոր որակ հայ երկաշխարհում։ Վայելեք Արաբոյի բացառիկ ելույթը մայիսի 1-ին, երեկոյան ժամը 7-ին, Club Nokia։ Շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը։ Սենյեր, քանի որ ծրագրի վերջին հատվածն է ասիգա, մենք անգամ եւս ցեզի հիշեցնեմ, որ թեր ես կաշխատիմ Լոս Անջելեսի հայոց պատմության քիրքին վրա։ Եվ ցեզ հարազատները, ովքեր 1900-ական թվականներուն սկիզբը կամ մեջտեղը կամ չեմ գիտեր ո՞ր մեկ ժամանակ եկած են եւ լուսանկարներ ունեք իրենց արևդրական հաստատություններուն եւ պատմություններ, խնդրեք ինձ հետ կապի մեջ մնաք։ Իսկ եթե չունեք, կգնանք նյութական օժանդակություն ուղարկել Knowledge Truck, ծեր դուրքերը ձերց կլատկումարը, PO Box 287, Glendale, California 91209, եւ վստահեցնեմ ցեզի, այդ գումարները Հայաստանի զինվորներուն պիտի չերթա։ Այլ այս ուսումնասիրությունը Լոս Անջելեսի հայոց պատմության քիրքի համար պիտի ծախվի, ծախսվի։ Վերջին անգամ երբ էր հայոց պատմության քիրքը հրատարակված։ 3 հատ պատմիչներ ունենք եւ վերջացավ։ Եվ հետո ուրախ ենք, որ գանք պիտի լինենք եւ թեր
միացյալ միտքի չենք, բայց պիտի հայտարարենք աշխարհի որ Լոս Անջելեսի մեջ այգական ցույցը, ցույցերը հիմա հետո Կալդարի գտնա դարբեր իրավիճակը լալ, բայց նորեն բաժնված, մինչև այնտեղ որ խելքերնին չաշխարհի։ Եվ գիտեք պատճառը ինչ է, չէ՞ սիրեներ, Գլենդելի մեջ երևակայական թանգարանը պիտի շնվի 10-30 միլիոն դոլար պիտի ծախսվի ադոր համար, որուն 100 ամյակի հաստախումը որ գար, եթե գիշեք, որ ես շատ անգամներ փնովեցի, որ ինչ է պամը չէ գներգոր մի անտե գաղոտեք կոր, եվ իտո հայդարությանը եկան, որ մենք թանգարան պիտի պատրաստենք, իսկի սպեսին ցեղասպանության թանգարան, եւ հետո եւ որ ուզեցին ծրի պանելը ստանալ Գլենդելի քաղաքապետարանին, անունը հանեցին ցեղասպանության եւ գոչվեցավ Armenian American Museum։ Եվ հետո ասում ենք, Օբաման բարը չի կործածեց, նույն ղեկավարությունն է, Օբաման բամը չի կործածեց ցեղասպանություն բարը։ Է մենք նույնը ենք Տրամով, քանի Տրամպ ուզեն կործրի ստանալ բամը, ինչ որ է։ Եվ գիտեք, որ Mountain եւ Glendale Avenue-ը չափսա, հիմա Downtown Glendale Brand եւ Colorado-ի արդեր դիտելա։ Ուրեմն սեներ Ադմիացիալ մարմինը, որ անցալ դարի 100 ամյակը ըրա, որում մեջը միացյալ հայ երդասարտներն ագային, եւ մնացած 50 դարբեր գազմագերբություններ, փոխվեցավ անունը եւ եղավ հայկական ամերիկյան թանգարան, որը 10 գազմագերբություն ունի։ Եվ քանի որ միացյալ հայ երդասարտները մասնագիտ չեղան այդ մարմինի մեջը, նայեցեք, առասպելներ չեն պատմել, որ հաղորդակցությունը հրադարագեցին, այ մամանին լացուցին միսներուն, որ դուք անշնորհեք, դուք ասանգեք, դուք ադանգեք, եւ քանի որ մեզի չեք ընդունի գոր, մենք ձեզ հետ կապ չունենք։ Ահ, վերջացավ։ Չունենք կապ, վերջացավ։ Չա։ Աբիկեսան, մեզ ինչ։ Մենք պետք է հոդալանք։ Եթե հոդ չենք, մենք զադեն ցույց կնենք։ Սա է։ Եթե երդասարտությունը այդպես կմտածի, գիտեք ինչ է, թրկական տորոշակի գիսալուսինը եւ աստղը փոխարինեցեք եչ եւ սյով եւ գլա։ Yes. Իմ yeses. Շատ մարդիկ մի չի ավնին ինչ որ գսեմ, բայց իրեներ ճշմարտություն է ասիգա։ Նայեցեք, ես երկու ցույցերուն չեմ մասնակցիր։ Չեմ մասնակցած վերջին 10 տարիներուն ատկի առաջ yes. Yes. Գազմագերբողները մեկը եղած եմ։ Yes. Բայց դու դեսա որ արժեք չունի։ Ուրեմն չարեցի։ Եվ չեմ կն առաջարկել ոյ մեկը ցույցին մասնակցի։ Նա ուրիշ հարց է, ուրիշ օրը խոսիմ։ Բայց քանի որ ասիկա բադայեցավ 2 օր առաջ, եւ եթե ասիկա չարցանակրվի, եւ բամուչյան մեջը վգա չի դառնա, ամեն դեպքում մեջը պիտի քրեն։ Կամ ընկերային ծառայության գայքեշներում մեջը ամեն դեպիտ քրվի։ Հոյա գա Լոս Անջելեսի այությունը ոդկի գեցավ։ Ինչ կլա 2 հատ թողլա։ Երկու հատ չէ, Կալդարի 3 հատ թողլա։ Մեքենա yes բիդնեմ։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Բարևձեզ։ Բարևձեզ, ինչպե՞ս եք։ Ձեր նման հայերը, որ մեր ազգի մեջ լինեն, մեր ազգը ազգ չի դառնա։ Շնորհակալություն, շնորհակալեցեք դիտել իմ ծրագիրը, քանի որ ձեր նմաններն ա, որ մեր ազգի մեջ են, ասկը բաժանում են։ Նվազագույնը ճշմարտությունից մի վախնակ, դքետ հայուհի։ Փարի Լուիս։ Բարևձեզ։ Բարևձեզ, ինչպե՞ս եք։ Լավ եմ, դուք ինչպե՞ս եք։ Ես միշտ լավ եմ, հուսամ լավ բան մի դասես։ Հա, լավ բան եմ ասում, ուզում եմ ասեմ, որ ինչ ասում եք մեր կառավարության մասին, շատ ճիշտ եք ասում։ Կառավարության մասին չեմ ասում, հիմա քոս։ Հա, բայց միաձին դիտեք նոր։ Okay, նոր։ Հա, մեր ժողովրդին մյուս անգամ մի քննադատեք, որտեղ բոլոր ազգերը պետքա երազեն, որ մեր ազգի նման ազգ լինի։ Այո, ավանակներու խումբ, որ Հոլիվուդի մեջը, Գլենոքսի մեջը, եւ չեմ գերու դեղ ինքնաշարժներով բդդին։ Հնտիգը, Ամերիկայի փնիկ հնտիգը։ Հու հա հա հա, հու հա հա, հու հա հա հա։ Գիտեք իրենց բաներով, որ մենք նրանց չափ չենք դժված։ Կյանքերնում մեջը ինքնաշարժներով վրա նստած իրենց ազգային թրոշակը անանք
չեն բախարագած։ Իսկ մենք, որ ուրիշ ազգերը գուզեն մեզի նման, չեն ուզեր նմանին, երեք շատ լավ գիտեմ, մենք ավանակներու խումբ ենք այսօր դարձել։ Մենք ենք լավ ժամանակին, նախքան Քրիստոսը, ոչ թե աս ցեղասպանությունը։ Ցեղասպանությունը ժամանակին առաջա, ըստուկներ ենք, նույն ասվում ձերագերբ ունեինք, մենք։ Փարի լույս, ձեր գարձիկը։ Ձեր գարձիկը։ Այո, խնդրեմ, ձեր գարձիկը։ Ձեր գարձիկը։ Բարև, խնդրեմ, խոսեցեք, հեռադեսերին մի նայեք։ Փարի լույս, ձեր գարձիկը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խոսեցեք Սիրո։ Stefan, I have a question. Go ahead. I'm raised in Los Angeles. I'm 42 years old and I used to never participate in the march, never. Good. And for the past 2 years I started participating. And now you're making me change my mind about participating next year. Can you tell me why? Okay, no, you quit going. You have to tell me why, because you participated for the last 2 years. Did you see any change from last year to this year? Keep in mind that I have participated from back 1982 till almost the year 2000 and some. So it was less people this year. Regardless of the less people, what was the message? What did you do? You marched, you yelled, you screamed, you presented the flags, and then what did you achieve? If I ask you to come and help me by moving something from this location to this location, so you come, you help me, because basically you went and participated, you helped other people, and you moved something from here to there, because initially I told you I want you to come and help me to remove this thing from here to here. Now, when you go to the march, what are you achieving? You're just walking, or you're standing, and you're screaming, Turkey is guilty of genocide. Don't we know that? We know that. 1915, never again. We've been saying that thing almost for 50 years. And 1915 has continued in other parts of the universe where Armenians are faced with deportation, not to the caliber of what happened 100 years ago. So you tell me, is it something that you want to go put energy to listen to the same people on the stage telling you the same bullshit that been saying for almost 50 years? Just the faces are changing for increments of 5 to 10 years. Do I make myself clear? Do you hear me? I agree. Thank you very much. So, yes. I didn't see much of a difference from the past years. Like, it's all the same. Did we achieve anything? And by the way, the first year you participated, the whole community was together. This year, we had a division in Los Angeles between a march and a rally. And they could, as if it's an advertising package. This is a march and this is a rally. But they're fighting each other. They fought each other last year too. Nobody knew. When they started from Hollywood and went to Wilshire, in the middle there was a huge fight. Are they going to continue to go and talk? Those people said, no. You talked at your location in Hollywood, we're going to talk in our location. This is how pathetic Armenians are right now. But for the general public, it is, oh, we had a great time. Thank you. Սեներ, արդեն ժամանակ եկավ, որ գիտեմ, շատ կզանգեք գոր, բայց ես մի նա կսխոսիմ, քանի որ 2 ռոբեգա։ Ու ներողություն, Աստվածս ինձ եսավ, 1 ռոբեգա։ Ուրեմն սեներ, իմ այս կատարածս, այդ երեխաները, որ զանգեցին եւ ասեցին, որ բաժանում ես եւ չեմ գիտեր մեր ասկը գերը, իմ կատարածս այն է, որ ուրիշը մեր վրան չի խնդա։ Իմ կատարածս այն է, որ մենք ճշմարիտ ենք մեր, ինչ է գուզեք, որ քահանայի հակուս թակնիմ եւ կամաստե գնամ եւ վեճաճամ, մեկադա եկեք միասին աղոթեմ ասեմ, որ հավանեք իմ խոսքերս իբր ճշմարտություն։ Հետաքրականի, գեղերականը գեղնա գսե, Երուսաղեմն է հայ ժողովրդի հավիտենական ցանկը բերողտնո։
Ես ձեզ ասում եմ, ձեր ուղեղը պետք է ավելի աշխատի։ Դուք պետք է կարողանաք ճշմարտությունը տեսնել։ Փածահայտ էր Լոս Անջելեսի մեջը քաղուտը բաժնված էր երկու, եւ հետաքրականը 5 քաղուտը որ բաժնված էր միացյալ էր, իսկ նոր քաղուտը նոր բաժանում էր ստեղծած։ Ահավասիկ հայի դեկիդությունը։ Նրանք ովքեր հասկացան Փարի Լուիս, նրանք ովքեր չհասկացան այդ երեխաներուն նման, շարունակեցեք դիտել իմ ծրագիրս, ցեզի կմաղթեմ Փարի Լուիս։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի Լուիս։